Բարևձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադասության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արևմտյան Հայաստանի նախագահ Արմեն Աբրահամյանի դարևերջյան ուղերձը, Ռոբոսկի նամակները, ադրբեջանցիները գտնան վերադառնալ Արցախ միայն քաղաքական հարցեր ուղարկավորում են ԵԹ Ստեփանագերտ, Վելայետի, մենք թե մենք նոր օդար եկածիները Սուրյո մեջ ստեղծեն բուֆերային կոդի։ Դիկնայք բարոնայք հարգելի հայրենակիցներ, հենվելով ասկայն միջասկայն հետևյալ հանգամանքներում վրա առաջին մեր գարույցին թեմ կադարված ծատրանքներու և հեղաշրջման փորձերու պաստերուն թիմած մեր բետական համակարգի գայունության։ Երկրորդ, մեր հայրենիքի Թուրքիո գոմե բռնակրված լալ և միջին արևելքի դարածքին այսօր չհայտարարված պատերազմի գարկավիճակին աստեցությունը մեր ժողովրդի քոյության։ Երրորդ, Արևմտյան Հայաստանի հայ ժողովրդի թեմ կադարված ցեղասպանության և անոր որպես հայ ապրելու իրավունքի ժխտողականության շարունակության։ Չորրորդ, մեր հայրենագիտներու աշխարհի չորս կողմերը ծրված են լալնուն, գուզեմ որ վստահ լակ մեր թիրքերը նորեն բարձեն և բինդ։ Հայ ժողովրդի միասնականությամբ այս բոլոր հանցագործությունները պիտի ունենան և ստանան համարժեք պատասխան։ Սիրելի հայրենագիտներ, ինչպես ընդունված է ամեն տարի թույլ տվեք ինձ, որ հայ ժողովրդին և մեր բոլոր քաղաքացիներուն մաղթեմ հաջողություն, գամք և գորով։ Հանուն մեր իրավունքներուն և հայրենադիրության, բանջարդիրության խնդիրի արդարացի լուծման, հիմք ընդունելով այն փաստը, որ մենք բնիկ ազգ ենք, ժողովուրդ ենք, մեր հայրենիքի, նաև այսպիսի փաստեր։ 2019 թվականի 11 հունվարին նշեցինք ռուսական հռչակագիրի 100-ամյակը, որով ջանցվեցավ Արևմտյան Հայաստանի հայության ինքնորոշման իրավունքը մինչև անոր անկախության հասնիլը։ 2019 թվականի 19 հունվարին նշեցինք Արևմտյան Հայաստանի Հանրապետության անկախության դարետարձը, Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավորական ընտրություններու արդյունքները հրապարակեցինք և կազմակերպեցինք Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի երկրորդ գումարման առաջին նստաշրջանը։ 2019 թվականի 20 հունվարին նշեցինք Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահի ընտրությունը և նոր կառավարության գազմը։ 2019 թվականի 1 փետրվարին Հայկական լեգիոնի ստեղծման 100-ամյակը ի հիշատակ հայ կամավորներուն, որ ինգան բատվոթաշտին վրա։ 2019 թվականի 4 փետրվարին նշեցինք Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության ստեղծման 8-րդ տարեթարցը։ 2019 թվականի 22 փետրվարին նշեցինք առաջին համաշխարհային պատերազմի, ավարտի և Վերսայլի խաղաղության համաժողովի 100-ամյակը։ 2019 թվականի 21 մարտին նշեցինք Գիշերը հավասարը։ 2019 թվականի 24 ապրիլին նշեցինք 1894-ին, մինչև 1923 թվականներու Արևմտյան Հայաստանի քրաված տարածքները ներս, բնիկ հայ ժողովրդի թեմ թրքական 3 հաջորդական կառավարություններու կողմէ իրագործված ցեղասպանության հիշադակը։ 2019 թվականի 5 մայիսին թիվ 74 հրամանակիրով անդրադարձանք Սան Ռեմոյի խաղաղության վեհաժողովի 100-ամյակին Սևրի միջազգային թաշնաքիրին։ Քանի որ 1920-ի մայիսի 11-ին Արևմտյան Հայաստանի տարածքին հայկական պետության դեյուրե ճանաչումով 1920-ի օգոստոս 10-ին Սևրի մեջ ստորագրվեցավ խաղաղության միջազգային թաշնակիրը, հետևանքը եղավ 1920 թվականի նոյեմբեր 22-ին նախագահ Ուդրո Ուիլսոնի իրավարար վճիրը։ 2019 թվականի 24 մայիսին նշեցինք Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի ձևավորման 6-րդ տարեթարցը։ 2019 թվականի 1 հունիսին մասնակցեցանք Արցախի մեջ կայանալիք Եվրոպայի քավաթի մրցաշարին։ 2019 թվականի 24 հունիսին նշեցինք Արևմտյան Հայաստանի Հանրապետության գոմե Սևրի թաշնակիրը վավերացնելու 3-րդ տարեթարցը։ 2019 թվականի 13 հուլիսին մասնակցեցանք Միացյալ Ասկերու գազմագերբության համակումարին բնիկ ժողովուրդներու իրավունքներու վերաբերյալ։ 2019 թվականի 4 օգոստոսին նշեցին Կիլիկիո անկախության հայտարարության 99-րդ տարեթարցը և Կիլիկիո հայերու ազգային խորհրդի վերահիմնադրման 2-րդ տարեթարցը։ 2019 թվականի 10 օգոստոսին նշեցինք Սևրի թաշնակիրի ստորագրության 99-րդ տարեթարցը։ 2019 թվականի 7 սեպտեմբերին կազմակերպեցինք Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի առաջին ամառային համալսարանը։ 2019 թվականի 27 սեպտեմբերին մասնակցեցանք բնիկ ժողովուրդներու միջազգային թադարանի թադավորներու նշանակման։ 2019 թվականի 2 նոյեմբերին հարկանկի դուրք մատուցեցինք բարոն Արդեն Շելեֆյանին։ 2019 թվականի 15 նոյեմբերին նշեցինք Արևելքի լեգիոնի գոմե Գիրիկյո ազատագրության 100-րդ տարեթարցը։ 2019 թվականի 22 նոյեմբերին նշեցինք Լեոնիդ Ասկալթյանի մեր հրամանատարի անմահության 77-րդ տարեթարցի և նշեցինք Ամերիկա Միացյալ Նահանգներու նախագահ Ուդրո Ուիլսոնի իրավարար վճիրի 99-րդ տարեթարցը։
2019 թվականի 30 նոյեմբերին հաստատեցին Քարեմադյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավորներու նախաքաղաքական խորհրդի որոշումը 2020-ին ընդունելու և կազմակերպելու երկրորդ գումարման երկրորդ նստաշրջանը։ 2019 թվականի 5 դեկտեմբերին որոշում արինք, որ Արեմտյան Հայաստանի ֆուտբոլի ասկային հավաքականը մասնակցի Կոնիֆայի աշխարհի առաջնության գայանալիք հյուսիսային Մակեդոնիո մեջ 2020-ի հունիսին։ 2019 թվականի 14 դեկտեմբերին ողջունեցինք Ամերիկա Միացյալ Նահանգներու Սենատի կողմէ արդահայտված մարդկային գեցվածքը, երբ հատկապես ընդունվեց HRS-296 TV փանացևը։ 2019 թվականի 15 դեկտեմբերին ընդունեցինք Բոլսո և Գարինի ժամանակավոր ինքնիշխան Բադրիարքարաններու վերականգնումը Զվիցերիո մեջ։ 2019 թվականի 17 դեկտեմբերին մեր ուղերձը Արեմտյան Հայաստանի ազգային խորհրդի 15-րդ տարեթարցին առիթով, ուր հիշեցինք, որ Արեմտյան Հայաստանի Հանրապետության սահմանադրության համապատասխան Արեմտյան Հայաստանի ազգային խորհուրդը պետական մարմիններու քաղաքական բաժինն է։ Թող 2020 թվականը ըլլը արդար Արեմտյան Հայաստանի իրավունքները վերականգնելու դարի։ Միասին 2020 թվականին մեր ամենօրյա աշխատանքներուն զուգահեռ պիտի ունենանք կարևոր հանդիպումներ, նաև պիտի նշենք Արեմտյան Հայաստանի պետության անկախության 100-ամյակը Սևրի խաղաղության թաշնակրի 100-ամյակին հետ։ Թույլ տվեք, որ շնորհավորեմ հայրենիքի մեջ և հայրենիք են դուրս ապրող մեր հայրենագիտներու նոր դարին։ Գմախտեմ Արեմտյան Հայաստանի պաշտպանական ուժերուն, միջին արևելքի հայերուն և այլ բնիկ ժողովուրդներուն և փոքրամասնություններուն, ուժեղ թիմադրություն մինչև խաղաղություն, շուտով նորեն կմիանանք մեր հայրենիքին վրա։ Մենք ամեն ինչ կնենք, որպեսզի 2020 թվականը լավ վճռական և թերական փոփոխություններու դարի մեր պետական համակարգի մարմիններու միջոցով։ Արեմտյան Հայաստանի ազգային խորհրդի անդամներուն, Արեմտյան Հայաստանի Հանրապետության Կառավարության անդամներուն, ազգային ժողովի նորընտիր պատգամավորներուն և արտերկրի հայկական կառույցներուն կմաղթեմ արդյունավետ տարի, թող այդ թերական փոփոխությունը հիմք հանդիսանա խորքային և ներդաշնակ գործունեության իրականացնելու համար։ Ինչպես միշտ, մենք ուժեղ ենք միասնական։ Եվս մեկ անգամ կշնորհավորեմ բոլորի սուրբ ծնունդն ու նոր տարին և կցանկանամ քալիք տարի նորանոր հաջողություններ, նպատակներու և երազանքներու իրականացում։ Մեր ազգը պայքարի մեջ է, բայց այսօրվա պայքարը մեր սերունդի պայքարն է։ Կուզեմ ասել, որ հավատքով, սիրով և գիտակցությամբ որոշված մեր ինքնուրույն պայքարն է։ Փառք մեր նախնիներուն, գեցե Արեմտյան Հայաստանի Հանրապետությունը, գեցե մեր հարգելի և սիրելի ժողովուրդը։ Արմեն Ագափրամյան, Արեմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ։ 2016-ի մայիսի 30-ին Սուրյո սահմանի մոտ գտնվող Ռոբոսկի մոտակայքին արևդուրով սպաղող գյուղացիները ականանետներ ու թիր հաղթարցան Թուրքիո զինված ուժերու կողմէ կազմակերպված գործողության ընթացքին։ Այս հարձակման հետևանքով սպաննվել են Վետատ Էնջուն և Ելմազ Էնջուն։ 2011-ին սպաննված 34 խաղաղբնակիչներն 26-ը եղած են Էնջու ընտանիքեն։ Վետատի և Ելմազի սպաննությունով այդ ընտանիքի զոհերուն թիվը հասավ 28-ի։ Անոնք սպաննվեցան սահմանային արևդուր իրականացնելու ժամանակ։ Արդարադատության պլատֆորմը այդ 34 մարդու կյանքի պատմությունը քրի արած ձենամակներու ցեվաչափով, 35-րդ կյանքին պատմությունը Ռոբոսկի են։ Նույն ամփոփությամբ կնակնթերցել մեր գայքեն։ Ադրբեջանցի փախստականներու Ղարաբաղ վերադարձն անհնար է առանց հայ փախստականներու վերադարձին Ադրբեջան։ Այսօր մասին հայտարարեց Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահի աշխատակազմի ղեկավարի դեղակալ Դավիթ Բաբայանը, մեկնաբանելով Ադրբեջանի արտաքին գործոստնախարարության ղեկավար Էլմար Մամեթյարովի հայտարարությունը։ Նմանատիպ հայտարարությունները հերթական անգամ ցույց կտան, որ անհրաժեշտ է շատ երկար ժամանակ և շատ շանքեր առաջընթաց գրանցելու համար։ Նման աշխարհայացքով, նման ամանորյա ցանկություններով, ինչ որ քայլերը հույս ունենալն անհնար է։ Ադրբեջանը ոչ մեկ ձևով չի վերանայիր իր թիրքորոշումը, սա նույնն է, ինչպես օրինակ, փուլային նվաճում և Ղարաբաղյան անկախության ապամոնտաժ, ինչ անհնար է։ Ադրբեջանի ղեկավարությունը պետք է վերանայե պետական իշխանության և հակամարտության կարգավորման իր մոտեցումները, ինչպես նաև հարևաններու հանդեպ իր վերաբերմունքը։ Այլապես Ադրբեջանի որևէ փոփոխություն, քաղաքական համագարկի որևէ վերադեսություն, պարզապես մագերեսային միջամտություն կթարնա, ինչը չի փոխերանոր պետական իշխանության փիլիսոփայությունը, նշեց Դավիթ Բաբայանը։ Պատասխանելով ադրբեջանցի բնակչության վերադարձին վերաբերյալ հարցին, Բաբայանը ասավ, ուր գուզեն վերադառնալ։ Եթե անոնք Ղարաբաղը կհամարեն Ադրբեջանի տարածք, ապա չարժե, որ վերադառնան, անոնք առանց այդ հալ Ադրբեջանի տարածքին են։ Եթե կցանկանան ըլլալ Արցախի Հանրապետության քաղաքացի, ապա այդ բանակցությունները հարց է։ Փախստականները գրնան վերադառնալ միայն բոլոր քաղաքական հարցերը կարգավորում են հետո և երկկողմանի հիմքով, այսինքն չի գրնար ըլլալ ադրբեջանցի փախստականներու վերադարձ առանց հայ փախստականներու Բաքու և Ադրբեջանի այլ բնակավայրեր վերադարձին։
Եթե սա դեղի չունենա որևէ միակողմանի գործողություն, որևէ արդյունք չի հասնիր, այս առումով չի գրնարկել որևէ միակողմանի քայլ։ Ալի Ակբար Վելայեթին միջազգային հարաբերությունների քերակույն ուղեցույցի խորհրդականը Սուրյո Դոմապետերու և Շեյխերու պատվիրակության հետ հանդիպման ժամանակ հայտարարեց. «Դուք Սուրյո մեզ դիմադրություն հիմնասյուներ եք»։ Իրանի Իսլամական Հանրապետությունը թեմ է տարածաշրջանի երկրները ներս որևէ արտաքին միջամտության, անչի հաբաղիր դիմադրության գողքին կանգնելու, ընդդեմ թշնամիներու թաժանության, թավադրության, ոդնցուկության և երկրներու միջև թշնամություն հարուցող ձեռակիրներուն, ավելցուցան։ Ինչ կվերաբերի Ամերիկա Միացյալ Նահանգներու նախագահի անբարգեշտության, բարոն Վելայեթին ասավ, Ամերիկայի նախագահը հստակորեն հայտարարեց, որ իր զորքերը Սուրյո մեջ են անոր նավթին համար։ Սա աբորինի գործողություն է, բացահայտ քողություն և միջազգային իրավունքի խախտում։ «Երկրի մփարիկները կպատկանին անոր ժողովրդին»։ Եվ շարունակեց, «Մենք թե մենք օտար երկրացիներու կողմէ բուֆերային կոդի ստեղծման և Սուրյո կամ տարածաշրջանի որևէ այլ վայր են ներս արդակին միջամտության»։ Քանի որ այդ կնշանակի երկրներու մասնադումն ու քաղաքացումը, ինչպես կրնանք Սուրյո անվտանգությունը ապահովել այս պայմաններուն դակ։ Եթե Սուրյո սահմանադրությունը պետք է փոխվի, ապա միայն Սուրիացի ժողովուրդը կգրնա այդ ընել առանց որևէ այլ երկրի միջամտության։ «Մենք համոզված ենք, որ Սուրիացի ժողովուրդը ու Սուրյո կառավարությունը շուտով գազադակրեն Իդլիբը և կվերագանքնեն արևելյան Եփրատը, քանի որ այս շրջանը կպատկանի Սուրիացի ժողովուրդին, որ ավելի քան 9 տարի է կթիմանա վայրակություններուն»։ Եթե տարածաշրջանի ժողովուրդները լրեն այս վայրակություններու թիմաց, ապա անոնք վաղ թե ուշ կմատնվին նույն ճակատագրին։ Հիշեցնելով Իրանի և Սուրյո միջև այնպիսի ռազմավարական կապեր ու հիմնարար պատճառները, ինչպես օրինակ մահմեդականությունը, նաև ազատագրումը քրավյալ պաղեստինյան տարածքներուն, որոնք նույն տարածաշրջանի մաս է կգազմեն, Վելայեթին ասա, որ եթե երգիրմը կփռնակրվի և կգողոպտվի, մենք պետք չէ լրենք, այլ պետք է միասին աշխատենք, որպեսզի գաղտնեցնենք փռնակալները։ Իսկ վերջում, հարգելի հետևորդներ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստաընկերությունը կշնորհավորեցեց Քալիկտոներու Սուրբ Ծնունդի և Նոր Տարվան արթիվ։ «Մենք Նոր Տարին կմտնենք նոր հույսերով և զարգացման մեծ ակնկալիքներով։ Հարաճիգային մեր ունգնդիրներուն կներկայացնենք նոր ծրագիրներ և հաղորդումներ, որոնք հուսով ենք արժանանան ծեր բարձր քնահադանքին»։ 2020 թվականը անգասկած կարևոր դարի է մեր արդար պայքարին համար և այս կարևոր հանքրվանին։ «Մենք կհավատանք, որ պիտի արձանագրենք նոր ցերկբերումներ»։ Սիրելի հայրենագիցներ, գրգին կշնորհավորենք ձեր նոր դարվան և Սուրբ Ծննդյան դոներուն արթիվ։ Թող նոր տարին խաղաղություն և փարարություն բերեցեր ընտանիքներուն ու մեր երկրին։ Մնացեք խաղաղությամբ։